Հարգելի գործընկերներ, քիչ անց քվեարկություն կլինի, մնացել են երկու ելույթ եւ խմբակցությունների անուններից ելույթներ եւ քվեարկություն կլինի։ Ուստի մեր գործընկերներին խնդրում եմ գալ դահլիճ։ Շնորհակալություն։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, իհարկե ասելիքս շատ է այս թեմայով, այս ընթացքում տարբեր հարցեր կուտակվեցին, որոնք որ հեռացրեցի։ Հիմա փորձեմ մի քանի հարցադրումների միջոցով, որոնք նաև կխնդրեմ պաշտպանության նախարարության ներկայացուցիչը հնարավորինս նշումներ անի և փորձի մեր համար որևէ տեղեկություն տրամադրել, որովհետև մենք այսօր գտնվում ենք անորոշության և թույլ տվեք բառիս ուղիղ իմաստով ասել անտեր վիճակում։ Ինչի մասին էլ խոսքը։ Մենք ստորագրել ենք, Հայաստանը ստորագրել է երկրագողմ պայմանագիր, որի ըստ որի որոշ պատարածքներ պատերազմից հետո խաղաղ պայմաններում ըստայության մենք հանձնեցինք Ադրբեջանին և դեռ պիտի հանձնենք։ Ինձ հետաքրքիր է, ինչու է Հայաստանի ներողություն, ինչու է հայ քաղաքացին, հայը ադրբեջանցի զինվորականի հետ մնացել մենակ։ Ուր է մեր սահմանային սահմանապահ ծառայությունը, ուր է մեր բանակը, ուր են ի վերջո խաղապահները և ուր է պետությունը որպես պետության ինստիտուտներ, որտեղ են իրենք և ինչու է ադրբեջանցուն քաղաքացին խնդրում, որ իր տնից թողի իր իրերը դուրս հանի։ Մենք ուր ենք հասել, ինչի ենք մենք այսպես խառնվել իրար, ես չեմ հասկանում, հասկացանք պարտվել ենք, այդ ամեն ինչը քննարկելու ենք ու դեռ շատ կքննարկենք, բայց հիմա խնդիրներ ունենք, որ չենք լուծում, այդ խնդիրները մեր համար դեռ ավելի հեռուն գնացող ու շատ վատ տանող եզրահանգումներ են բերելու, էլ չասեմ, որ հետևանքներ են ունենալու։ Ես ուզում եմ հասկանալ, եթե ռազմական դրության մասին օրենքում գրված է, որ մենք ռազմական դրությունը հայտարարում է այն հանգամանքների առկայության դեպքում, որոնք անմիջականորեն սպառնում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը և դրանով պայմանավորված քաղաքացիների կյանքին ու անվտանգությանը։ Հիմա ես ուզում եմ կենտրոնանալ քաղաքացիների կյանքի և անվտանգության դրվագի վրա։ Մենք փաստորեն ռազմական դրության պայմաններում չենք պահպանում այս կարևորագույն դրույթը։ Ես ուզում եմ, որ ինձ տրվի սպառիչ պատասխան։ Ինչն է մեր խնդիրը, ինչու ենք մենք կազմակերպվել, եղած ռեսուրսով ինչու չենք կարողանում մենք մեր քաղաքացիների իրավունքները պաշտպանել, որն է խնդիրը։ Ես հիմա քիչ առաջ ահազանգեր ստացա, նաև տեսա, որ իմ գործընկերներն են ստացել ու բարձրաձայնեցին, մենք խնդիր ունենք հիմա հենց այս պահին, քարվաճառի շրջանում, երեք դրված դարպասները այսօր արդեն կոտրվել են ու իրենք առաջ են գալիս։ Ես հանքի մասով… Տիկին Զորաբյան, մի բղավեք տեղից, խնդրում եմ, Տիկին Զորաբյան, հիմա դուք ելույթ եք ունենալու, մնացածը բղավեն ձեր ելույթի ժամանակ։ Ես ուզում եմ ծանոթել, որ քիչ առաջ ես խոսեցի կորպուսի հրամանատարի հետ, համենայն դեպս այն պահի դրությամբ, երբ ես խոսեցի, հանք ներխուժելու մասով ինֆորմացիան չհաստատվեց, բայց այն, որ դարպասները կոտրվել են և առաջ են գալիս ու պիտի ուրիշ տեղ դրվեն, դա հաստատվեց ու դա մեղմ ասած խայտառակություն է։ Ես չեմ հասկանում երկրագողմ պայմանագրի երրորդ կամ երկրորդ կողմը ուր է։ Ուղղակի ինձ համար սա անհասկանալի է։ Եվ ես ուզում եմ հիմա այստեղ ահազանգ հնչեցնել։ Ես խնդրում եմ, որպես այդ մարզից ընտրված, Գեղարքունիքից ընտրված պատգամավոր, պաշտպանեք Վարդենիսցիների, Վարդենիսի շրջանի բնակիչների իրավունքները, իրենց անվտանգությունը, մենք խնդիր ունենք, հարգելիներս, հարգելի բանակ, խնդրում եմ ձեզ, կանգնեք ձեր ժողովրդի կողքին, մարդիկ միայնակ են մնացել, ու եթե հիմա պարզվի, որ մինչև ես հիմա խոսում եմ ու այս ընթացքում իսկապես հաստատվեն այդ տեղեկությունները, որ ազերիները մտել են հանքի տարածք, ոսկու հանքի, սոտքում, սոտքը արդեն Վարդենիսի տարածք է, եթե այնտեղ ներխուժել են, սա լրջագույն խնդիր է, ես խնդրում եմ արագ արձագանք։ Եվ նաև զինվորականների մասով մի ահազանգ ունեմ, ուզում եմ հասկանալ մեր զինվորականների, զինծառայողների և զինվորականների հերթափոխության հարցը, երբ է կարգավորվելու և ինչպես։ Երեկ ես մի ծնողից ահազանգ եմ ստացել, որ եղնիկներում իր որդին սեպտեմբերի 25-ին է վերջի անգամ լողացել։ Հիմա այդ չունի հերթափոխ, մինչև հիմա նա չի իջել դիրքերից, ինչ է լինելու այս երեխաների ճակատագիրը։ Մենք պիտի այս թմբիրից դուրս գանք ու հասկանանք ինչ ենք անում, ժողովուրդ, ես չգիտեմ սենց մենք ուր ենք գնալու։
Նույն վիճակը նաև սպաների մոտ է։ Հիմա այդ սպաները ունեն հերթափոխի անհրաժեշտություն։ Արցախում այսքան ժամանակ խնդիր ունենք եւ իրենք մարտական խնդիրներ են կատարել։ Հիմա իրենք հերթափոխի խնդիր ունեն։ Չեն կարողանում իրենց տուն գնալ։ Այս հարցերը պետք է հրատապ լուծվեն ու ես այդ լուծման որևէ օղակ չեմ գտնում։ Փորձել եմ զանգահարել պաշտպանության բոլոր օղակներին, ուղակի բոլոր հեռախոսները լռում են, անձնական, աշխատանքային բոլոր հեռախոսները լռում են։ Եվ այս ահազանգը պետք է որևէ կերպ տեղ հասցնել։ Ես ուզում եմ նաև մի բան հասկանալ։ Շատ խոսվեց գերիների ու անհետ կորածների մասով։ Ես ուզում եմ հասկանալ այդ անորոշությանը, որոշակիություն հաղորդելու ժամանակահատված մոտավոր մենք ունենք, մոտավոր ինչ ժամկետի մասին կարող է խոսք լինել, որ որոշակի լինի գոնե գերիների ու անհետ կորածների թիվը, հնարավորությունները վերադարձի, որևէ մեկը կկարողանա մոտ ապագա մատնանշել, որ այ մոտ ապագայում այդ հարցը կկարգավորվի, որ գոնե մենք կարողանանք այդքան մեծ դիմողների հետ խոսել, բացատրել իրավիճակը։ Ասելիքս իհարկե շատ է, բայց երևի այսքանով ամփոփ եմ եւ ակնկալում եմ պաշտպանության նախարարության, ազգային անվտանգության, Հայաստանի Հանրապետության ոստիկանության, արտակարգ իրավիճակների ծառայության եւ մյուս բոլոր, ովքեր իրենց պատասխանատու են համարում, գերատեսչությունների ուղղակի արձագանքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։